Ուսումնական տարվա մեկնարկից երկու շաբաթ անց հանրապետությունում արդեն կան դպրոցներ, որոնք համավարակի դեպքերով պայմանավորված անցել են հեռավար ուսուցման։ Այս մասին այսօր լրատվականի հարցինի պատասխան նշել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի փոխնախարար Ժաննա Անդրեասյանը։ Ինչպես գիտեք, գործող կարգը այնպես է, որ եթե կա դեպքերի թիվ 10% և ավել, ապա դպրոցը անցնում է, հաստատությունը անցնում է ժամանակավոր հեռավար ուսուցման։ Մի քանի դեպք ունենք, բայց ուզում եմ մատնանշել, որ դրանք այն դեպքերն են, որոնք դեռ միջև ուսումնական տարվա սկիզբը ավելի խնդրահարույց իրավիճակ էր, և այդտեղ մենք ունեցել ենք հեռավար ուսուցման տարբերակ։ Մենք ունենք Երևանում նման դպրոց, ավագ դպրոց, որ հեռավար ժամանակավոր ուսուցման է անցել, և 1-2 տեղ մարզում ունենք նման դպրոցներ, Շիրակի մարզում ոչ։ Շարունակելով համավարակի թեման, փոխնախարարը խոսեց նաև դպրոցական էքսկուրսիաների կազմակերպման մասին։ Ժաննա Անդրեասյանը նշեց, էքսկուրսիաները չեն արգելվում, եթե գործում է սահմանված նորմերի պահպանման պայմանը։ Որևէ գործունեության տեսակ արգելված չի։ Ուղղակի դրանք պետք է իրականացվեն այն կանոնների պահպանման, որ բոլորս արդեն շատ լավ գիտենք։ Այսինքն, եթե դուք այդպես վերցնեք, ապա ներկայումս մեզ մոտ գործող դրությամբ իրավական առումը որևէ գործունեության տեսակ արգելված չի։ Այլ հարց է, որ մենք պետք է հնարավորինս փորձենք խուսափել իհարկե մարդկային կուտակումներից, և բոլոր այն դեպքերում, երբ որ ինչ-որ բան ենք նախաձեռնում, պահպանենք կանոնները։ Անցնելով դասապրոցեսների կազմակերպման գործընթացին, փոխնախարարը խոսեց նաև աշխատանքային տետրերի պարտադիր պահանջի մասին։ Փաստեց, աշխատանքային տետրերի պարտադիր պայման նախարարությունը չի սահմանել։ Նախարարությունը երաշխավորում է միայն դասագրքերը, ինչպես նաև կան մեծ քանակությամբ ուսումնաօժանդակ նյութեր։ Ուսուցիչն է ընտրում, թե որ ուսումնաօժանդակ նյութը օգտագործի, բայց որևէ պարտադրանք չկա և չի կարող լինել։ Ըստ փոխնախարարի պարտադիր չէ նաև դպրոցական համազգեստը։ Նախարարությունը դպրոցներում հագուստի նկատմամբ որևէ սահմանված չափորոշիչներ չունի։ Նախարարությունը համազգեստի պահանջ չի դնում, ավելին մենք գտնում ենք, որ որևէ երեխա, եթե օրինակ նույնիսկ այնպիսի դպրոցում է, որտեղ կա համազգեստ, համազգեստի չկրելու պատճառով չպետք է որևէ խոչընդոտի հանդիպի, դասերին հաջախելու և այլն։ Մարզային Երևան քաղաքում կան դպրոցներ, որոնք ներքին համաձայնությամբ իրենց կանոնադրության համաձայն, նաև համաձայնեցնելով մանկավարժական խորհրդից, ուսումնական խորհրդի հետ, որոշում են նմանատիպ միջոցառումներ կազմակերպել, նմանատիպ հագուստներով հաջախել դպրոցներ, բայց Շիրակի մարզում մենք չունենք և նման դպրոցներ, և չունենք հատուկ սահմանված կարգ կոնկրետ չափորոշիչներին բավարարող։ Աշակերտական համազգեստ կրելու պարտադրանքի վերաբերյալ ահազանգեր նախարարությունը ստացել է, դրանք ծնողների կողմից են եղել։ Այսօր լրատվականը ևս համազգեստի պարտադրանքի հետ կապված մարզի տարբեր դպրոցներից ահազանգեր է ստացել։ Խնդրին հետամուտ լինելու ընթացքում, սակայն, այդ դպրոցների տնօրենները նշել են, որ ահազանգերը չեն համապատասխանում իրականությանը։ Խնդրի կարգավորմամբ նախարարությունում արդեն զբաղվում են։ Գրավոր շրջաբերական են ուղարկել դպրոցներ, որ որևէ կերպ չպարտադրեն համազգեստ, և եթե ծնողի գրավոր համաձայնությունը չունեն, ապա ընդհանրապես համազգեստի մասին խոսք լինել չի կարող։ Իսկ նույնիսկ եթե կա նման համաձայնություն և երեխան առանց համազգեստի է դպրոց հաճախում, ապա դա էլ միևնույն է, չպետք է խոչընդոտ հանդիստանա երեխային դասերին թողնելու և այլն։ Այս մասին նաև գրավոր 2 օր առաջ նորից շրջաբերական ենք ուղարկել։ Ինչպես ոլորտի պատասխանատուներն են փաստում, կարևորը ոչ թե միանման համազգեստի կրումն է, այլ դպրոցներում կրթության որակի բարձրացումը։ Ալա Բաղդասարյան, Աստղիկ Գևորքյան, Ռաֆայել Ավետիսյան, Այսօր։ Բուլղարիայի Հանրապետության արտգործնախարարության և Կանայք հանուն հասարակական կազմակերպության հետ համատեղ Շիրակի մարզի գյուղապնակ երիտասարդ կանանց տնտեսական հզորացման ձեռնարկության զարգացման և գործող բիզնեսների ընդլայնման միջոցով ծրագրի շրջանակներում հիմնվել է 4 փոքր բիզնես կանանց կողմից։ Մինչ ծրագրի ֆինանսավորումը 3 շահառու համայնքների 28 թիմորդներից ընտրվել են 10-ը, որոնք մասնակցել են բիզնես դասընթացների, ձեռք են բերել հմտություններ, ինչպես գրել բիզնես ծրագրեր, ինչպես կառավարել բիզնեսը և այլն, որից հետո արդեն ներկայացված բիզնես ծրագրերի հիման վրա ընտրվել են 4 ծրագրեր, 2 ծրագիր ցողամարգ համայնքում, 1 ջերմոցային տնտեսություն, 1 ջրի արդադրություն, 1 ջերմոցային տնտեսություն ստեղծվել է Արփենի համայնքում և Հրուշագեղինի արդադրություն Անուշավան համայնքում։
Ծրագրում հաջողած կանանցից Հասմիկ Գևորքյանն է Շիրակի մարզի Սարապատ խոշորացված համայնքի Արփենի գյուղից։ Հայաստանում Բուլղարիայի Հանրապետության դեսպանի մասնակցությամբ կտրում է իր երազած ջերմոցի ժապավենն ու շտապում ներկայացնել նոր ջերմոց ունենալու իր վաղեմի ցանկության մասին։ Մեր փակում ունենք փոքր ջերմոց։ Ստացած բերքը մենք օգտագործում ենք հիմնականում տան կարիքները հոգալու համար։ Մեծ ցանկություն կա ջերմոցը ընդլայնել, թե ֆինանս չունենալու պատճառով չեն կարողանում։ Գյուղում ծանուտներից իմացանք ծրագրի մասին, որոշեցի ես էլ փորձել։ Որոշել է դիմել է ու ստացել։ Չնայած ջերմոցը կառուցվել է ելակ աճեցնելու համար, բայց սեզոնային ժամանակի սղության պատճառով այլ բերք են ստացել։ Բարունգ են աճեցրել, անգամ հասցրել են վաճառել։ Հիմա նոր բերքի են սպասում, նշում է Հասմիկը։ Քանի որ մայիս ամիսներ եւ չեն կարող այլևս ելակի առաջին ստացիլները տնել, քանի որ բարենպաստ պայմաններ չէր։ Որոշեցինք դատարկ չմնալու համար ջերմոցում աճեցնել վարունգ։ Ինչը շատ գոհացնող, մենք բերք ստացանք, ունենք նոր տնկիներ, նրանք 15 օրական են, մոտ 2 շաբաթ հետո կհավաքենք նրանց առաջի, կհավաքենք առաջի բերքը։ Բուլղարիայի դեսպանը համտեսից հետո հավանեց արտադրանքն ու որոշեց գնել։ Հաջորդ կանգառը նույն համայնքի Ցողամարգ գյուղն էր, եւս մեկ ջերմոցի բացում։ Հետո թեպի վիոլետ չրանոցային տնտեսություն։ Տիկին վիոլետան ուսուցչուհի է, բայց նոր մասնագիտություն ու սիրելի բիզնես ունենալը մտքի չի հանել։ Արդյունքը հիմա ակնհայտ է, պատմում է բնական չրերի իր բաղադրատոմսի ու թե ինչպես ավերակները համատեղ ուժերով վերածեցին չրի արտադրամասի։ Այ այստեղից է սկսվում իմ արտադրանքը, կարծես։ Ես աշխատում եմ բնական չրեր պատրաստել, պատրաստում եմ չրեր առանց շաքարի։ Հիմա ներկայիս պահին, կարող եմ ձեզ ներկայացնել, այս պահին կիսա ֆաբրիկատներ են, այսինքն կիսա չրեր են, սրանք դեռ ամբողջական չեն, վերջնական տեսք չունեն։ Ուրեմն այստեղ ներկևում դուք կտեսնեք տանձի չիրը, իսկ այստեղ խնձորի չիրը։ Բացի չրերից պատրաստում են նաև մրգային լավաշներ ու հյութեր, եթե ցանկություն կա համատեղել միշտ կստացվի, նշում է Վիոլետա Ավակյանը։ Որովհետև սա իմ հոբին է։ Նույնիսկ գիշերը եւ գալիս եմ միայնակ եստեղ եւ սկսում եմ իմ աշխատանքը։ Գլխավոր խնդիրը ֆինանսականն է եղել, որն էլ լուծելուց հետո բիզնես գաղափարները դարձել են իրականություն, ապահովելով սեփական համայնքի զարգացման ուղին։ Հայաստանում Բուլղարիայի դեսպան Կալին Անաստասովի խոսքով համագործակցությունը ավելի ամրապնդվում է, երբ տեսնում է, թե ինչպես է ծրագիրը հաջողությամբ ուներ տալիս։ Business մալինքի պասիոկ։ Այս փոքր բիզնեսները ստեղծվեցին, որպեսզի կանանց հնարավորություն տան իրենց ավելի վստահ զգալու եւ կարողանան ստեղծել հնարավորություն, որպեսզի իրենց ամուսինները օտար երկրներում աշխատանք չփնտրեն։ Եվ այնինչ ես տեսա, կարող եմ փաստել, որ ծրագիրը ստացվել է։ Սրանք փոքր ծրագրեր են, որոնք կօգնեն զարգացնել համայնքն ու դարձնել համայնքներում կյանքն ավելի բարեկեցիկ։ Հրաչ Սահակյան, Այսօր։ Սեպտեմբերի 17-ին ժամը 12:30 սահմաններում ադրբեջանական զինուժը Արցախի Հանրապետության արևմտյան հատվածում հերթական անգամ խախտել է հրադադարի պահպանման ռեժիմը, ինչի հետևանքով հրազենային վիրավորում է ստացել Պաշտպանության բանակի զինծառայող շարքային բրույր Վարդանի Շահրամանյանը։ Այս մասին հայտնում է Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Միջադեպի առնչությամբ համապատասխան տեղեկատվություն է տրամադրվել ռուսական ԽԱԱՂԱՊԱ զորակազմի հրամանատարությանը։ Հայաստանը խիստ շահագրգռված է ՀԱՊԿ և Շանհայի համագործակցության կազմակերպության տարածաշրջաններում միջազգային ահաբեկչության սպառնալիքի արդյունավետ զսպմամբ։ Անընդունելի է համարում առանձին երկրների կողմից ահաբեկչական կազմավորումների օգտագործումը որոշակի ռազմաքաղաքական նպատակների հասնելու համար։ Այս մասին ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության և Շանհայի համագործակցության կազմակերպության համատեղ նիստում։ Փաշինյանը շնորհավորել է ներկաներին Շանհայի համագործակցության կազմակերպության 20-ամյակի կապակցությամբ, նշելով, որ անցած տարիների ընթացքում Շանհայի համագործակցության կազմակերպությունը կայացել է որպես տարածաշրջանային անվտանգության և համագործակցության ոլորտում փոխգործակցության կարևոր հարթակ։ Վարչապետը նաև շնորհակալություն է հայտնել Տաջիկստանի նախագահին ջերմ ընդունելության ու հանդիպման կազմակերպման համար։ Մեր հանդիպումը տեղի է ունենում ժամանակահատվածում, երբ Աֆղանստանում արմատական փոփոխությունները երկրում բոլորովին նոր իրավիճակ են ստեղծել։ Դրանց բնույթը զգալի ազդեցություն ունի ոչ միայն երկրում և տարածաշրջանում,
զբոսաշրջանում զարգացումների, այլև ամբողջ աշխարհում իրավիճակի եւ իրադարձությունների հետագա զարգացման վրա։ Մենք ուշադիր հետևում ենք Աֆղանստանում եւ նրա շուրջ զարգացումներին, ասել է Փաշինյանը։ Նա նկատել է ռազմական գործողությունների ավարտի, պետական պաշտոնյաների համընդհանուր համաներման, ներառական կոալիցիոն կառավարություն ստեղծելու մտադրությունների, իսլամական իրավական համակարգում կանանց իրավունքների հարգման եւ երկրում թմրամիջոցների արտադրություն արմատախիլ անելու ցանկության մասին նախնական փուլում արված հայտարարությունները լավատեսությամբ են ընդունվել միջազգային հանրության կողմից։ Վստահ ենք, որ Աֆղանստանում իրավիճակի երկարաժամկետ կարգավորման երաշխիքն արդար քաղաքական գործընթացն է՝ բոլոր աֆղանցիների ներգրավմամբ եւ երկրում բոլոր էթնիկ ու կրոնական համայնքների ներկայացվածությամբ, ասել է Փաշինյանը։ Վարչապետը դրա համար խիստ անհրաժեշտ է համարել, որ բոլոր կողմերը զսպվածություն ցուցաբերեն եւ վերահաստատեն իրենց տարաձայնությունները բացառապես երկխոսության եւ բանակցությունների միջոցով լուծելու պատրաստակամությունը։ Հատկապես անընդունելի է առանձին երկրների կողմից ահաբեկչական կազմավորումների օգտագործումը որոշակի ռազմաքաղաքական նպատակների հասնելու համար, ասել է վարչապետը։ Փաշինյանի խոսքով Հայաստանն այս առումով ավելի սերտ երկխոսության եւ փոխգործակցության կոչ է անում առաջին հերթին իրավապահ մարմինների եւ հատուկ ծառայությունների մակարդակով տեղեկատվության ու փորձի փոխանակման, ինչպես նաեւ մեր կազմակերպության գործող մեխանիզմների շրջանակներում ահաբեկչության սպառնալիքը չեզոքացնելու ուղղությամբ արդյունավետ համատեղ գործողությունների իրականացման նպատակով, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Աշխատանքային այցով Դուշանբեում գտնվող վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Էբրահիմ Ռայիսին։ Իրանի նախագահը ողջունելով վարչապետ Փաշինյանին նշել է. «Ուրախ եմ հանդիպել ձեզ հետ, ցանկանում եմ եւս մեկ անգամ շնորհավորել ընտրություններում հաղթանակի եւ վարչապետի պաշտոնը կրկին ստանձնելու համար», ասել է Իրանի նախագահը, հույս հայտնելով, որ պաշտոնավարման ընթացքում երկու երկրների հարաբերություններում նոր դրական քայլեր կիրականացվեն։ Իր հերթին Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Էբրահիմ Ռայիսի երթմնակալության արարողությունից Հայաստան է վերադարձել լավ տպավորություններով։ «Մեր երկու կառավարությունների գործունեությունը մեկնարկել է միաժամանակ. Կարծում եմ, դա շատ լավ նրբերանգ է, որը հնարավորություն է ստեղծում ներդաշնակեցնել մեր գործողությունները», ասել է վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը հավելել է, որ Հայաստանի կառավարության գործունեության ծրագրում հատուկ ընդգծվել է տարածաշրջանային հարաբերությունների կարևորությունը։ Այս համատեքստում վարչապետը կարևորել է Իրանի նախագահի հայտարարությունը, ըստ որի Իրանի համար ևս կարևոր է հարևանների հետ հարաբերությունների զարգացումը։ Հանդիպմանը զրուցակիցները քննարկել են հայ-իրանական բազմակողմ հարաբերությունների հետագա զարգացմանը, երկու երկրների միջև բեռնափոխադրումների անխափան կազմակերպմանը, տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին վերաբերող հարցեր։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ընդունեց Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան Լի Թրեյսին։ Դիվանագիտական հարաբերությունների հաստատումից ի վեր Միացյալ Նահանգների հետ Հայաստանը զարգացրել է գործընկերային և բարեկամական հարաբերություններ, նշեց խորհրդանի ղեկավարը, բարձր գնահատելով ժողովրդավարության ամրապնդման տնտեսական զարգացման տարբեր ոլորտներում իրականացվող բարեփոխումների գործում Միացյալ Նահանգների կողմից տարիներ շարունակ ցուցաբերվող աջակցությունը։ Ալեն Սիմոնյանը նշեց, որ հայ-ամերիկյան երկկողմ հարաբերություններում կարևոր տեղ է զբաղեցնում միջխորհրդանական համագործակցության ձևաչափը։ Անդրադառնալով հետպատերազմյան իրադրությանը, ազգային ժողովի նախագահը նշեց, որ այս պահին առաջնային է մնում Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների և քաղաքացիական անձանց անհապաղ հայրենադարձման հարցը։ Ադրբեջանի կողմից ապակառուցողական հռետորաբանությունը չի կարող հանգեցնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծմանը։ Հակամարտությունը պետք է կարգավորվի բացառապես բանակցությունների միջոցով, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության հովանու ներքո և այդ միջնորդական առաքելության կողմից մշակված սկզբունքների իրագործման վրա։ Լի Թրեյսին նշեց, որ ամերիկյան վարչակազմը շարունակելու է սերտ համագործակցությունը Հայաստանի իշխանությունների հետ։ Դեսպանը շեշտեց նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների վարչակազմի հավատարմությունը ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակում գործնեության իրականացմանը։ Աշխատանքային այցով Ֆրանսիայում Շամոնիում գտնվող Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը մտքերի գագաթնաժողովի շրջանակում սեպտեմբերի 16-ի երեկոյան աշխատանքային հանդիպում է ունեցել գագաթնաժողովի մասնակից երկու տասնյակից ավելի միջազգային հայտնի ընկերությունների, հիմնադրամների ու կազմակերպությունների ղեկավարների հետ։ Հանդիպումը բացառիկ հնարավորություն էր ներկայացնելու Հայաստանի տնտեսական ներուժը զարգացման լուրջ կարողություններ ունեցող ոլորտներն ու փոխգործակցության համար հետաքրքրություն ներկայացնող ուղղությունները։ Խոսելով կորոնավիրուսի համավարակի և պատերազմի
հետևանքով առաջացած դժվարությունների ու մարտահրավերների մասին նախագահ Սարգսյանը մասնավորապես ասել է, որ պետք է կարողանալ ճիշտ ելքեր գտնել արկա իրավիճակից պայմաններ ստեղծել տնտեսության զարգացման համար և նախանշել է առավել հեռանկարային ու զարգացման լուրջ հնարավորություններ ապահովող ոլորտները։ Նախագահ Սարգսյանը հանդիպման մասնակիցներին հրավիրել է մասնակցելու այս տարվա հոկտեմբերի 23-24-ը Հայաստանում Դիլիջանում նախատեսված մտքերի հայկական երրորդ գագաթնաժողովին։ Աշխատանքային այցով Ֆրանսիայում գտնվող Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը Շամոնիում այսօր մասնակցել է ամենամյա մտքերի գագաթնաժողովի բացմանը և հանդես եկել որպես գլխավոր բանախոս։ Շամոնիի գագաթնաժողովը յուրօրինակ հարթակ է նոր գաղափարների, նոր նախագծերի փոխանակման համար։ Տարբեր երկրների շուրջ 100 ներկայացուցիչ բազմակողմ քննարկում են ծավալել ժամանակակից աշխարհի մարտահրավերների ու խնդիրների այս համատեքստում համարձակության ու խիզախության մասին իրենց տարբեր դրսևորումներով։ Նախագահ Սարգսյանն իր խոսքում մասնավորապես անդրադարձել է Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած 44-օրյա պատերազմին և հայկական բանակի զինվորների խիզախությանը։ Շարունակելով համարձակության ու խիզախության թեման, նախագահ Սարգսյանը նշել է, որ ճշմարտությունն ընդունելն ու ասելը ևս խիզախություն է։ 2020-ի պատերազմից հետո Ֆրանսիա-Արցախ բարեկամության շրջանակի անդամները երկրորդ անգամ են Ստեփանակերտում։ Արցախ-Ֆրանսիա բարեկամության խմբի նախագահ Աշոտ Ղուլյանի խոսքով Արցախում գնահատում են 44-օրյա պատերազմի ընթացքում Ֆրանսիայի դիրքորոշումը։ Առանց չափազանցության պետք է արձանագրենք, որ ճակատագրական այդ օրերին ամենատեսանելի ու մասշտաբային միջազգային աջակցությունը մենք զգացել ենք հենց Ֆրանսիական Հանրապետության մեր բարեկամներից, շրջանակի անդամ խորհրդարանականների և քույր քաղաքների վարչական ղեկավարության պատասխանատուների կողմից։ Ֆրանսիան եղել և կմնա Արցախի կողքին։ Ֆրանսիայի խորհրդարանի պատգամավոր Ֆրանսիա-Արցախ բարեկամության շրջանակի նախագահ Ֆրանսուա Պուպոնին այստեղ է հասկանալու, թե ինչ աջակցություն կարող են ցուցաբերել հետպատերազմյան Արցախին։ Nous considérons que la France devrait être aux côtés des Russes. Մենք կարծում ենք, որ Ֆրանսիան պետք է ռուսների, ինչու՞ չէ նաև ամերիկացիների կողքին կանգնի ապահովելու արցախցիների ֆիզիկական անվտանգությունը, և այս տեսանկյունից մենք պատասխանատվություն ենք կրում ճնշում գործադրել մեր կառավարությանը, որպեսզի վերջինս վերանայի իր վարվելակերպը և ակտիվ գործունջանքեր գործադրի Արցախի պաշտպանության հարցում։ Բարեկամության շրջանակի նախկին նախագահ Ռենե Ռուքեն վստահ է, հաջող գործակցությունը լավ հիմք է խորհրդարանական դիվանագիտության համար։ Ուզում եմ մեր հավատարմությունն ու աջակցությունը հայտնել ձեզ, մենք մարդիկ ենք, ովքեր խորհրդարանական դիվանագիտության միջոցով կարող են նպաստել Արցախի պատվիրակությունների այցին Ֆրանսիա։ Կարծում եմ, որ բացատրական աշխատանքը պետք է շարունակել, որովհետև միշտ չէ Արցախի ձայնը լսելի բոլորին։ Ստեփանակերտում Պոլ Էլյուարի տուն ֆրանկոֆոնիայի կենտրոնի բացումը Ֆրանսիա-Արցախ բարեկամության գործնական քայլերից է։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը կարծում է, որ Ֆրանսիայի քաղաքների հետ բարեկամացած Արցախի բնակավայրերը պետք է ակտիվ լինեն։ Կարծում եմ, որ Արցախի համայնքները նույնպես պետք է գործընկեր համայնքներին ինչ-որ բան առաջարկեն։ Դա կլինի օրինակ հանձնարարությունը իրենց համայնքում ֆրանսենի մակարդակը բարձրացնելու, դպրոցներում ֆրանսենի ուսուցման առումով, ֆրանկոֆոնիայի զարգացման առումով։ Արցախում Ֆրանսիայի հետ համագործակցություն են ակնկալում նաև գիտական մակարդակում։ Ֆրանսիայի խորհրդարանի նախկին պատգամավոր այժմ Բոկբելերի քաղաքապետ Ռիշար Մալիեն ամեն անգամ այցելելով տեսնում էր նորանկախ Արցախի կայուն առաջընթացը։ Ցավով է փաստում Արցախի մի շարք բնակավայրեր ադրբեջանական օկուպացիայի տակ են։ Մեր որոշումն ընդունված է, մենք միշտ կանգնած ենք լինելու Արցախի կողքին, այն ինչ տեղի ունեցավ 2020-ի աշնանը, մենք գնահատում ենք սրտացավությամբ։ Արցախի ֆրանսիացի բարեկամներին հուսադրում է արցախայության հաստատակամությունը, հակառակ դժվարություններին արցախցին ապրում է հայրենիքում։ Հնարավոր ապօրինի ծագում ունեցող 90 անշարժ, 19 շարժական գույք, մասնակցություն 21 ընկերությունում և 21 721 395 028 դրամ։ Դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչության մեկամյա գործունեության արդյունքն է։ Ունենք ավարտված 10 ուսումնասիրություն, որոնցով ծանոթություններ են ուղարկվել շահագրգիռ անձանց և շահագրգիռ անձին, եթե ոչ անձամբ, ապա ներկայացուցիչների միջոցով ներկայացել են գլխավոր դատախազություն և իրենց վերաբերյալ նյութերին ծանոթացել են, որոնցից մի մասը դիրքորոշում ներկայացրել է գործերով։ Ներկայացված դիրքորոշումը քննարկելուց հետո միջոցներ են ձեռնարկվում դատարան հայցադիմում ներկայացնելու ուղղությամբ։ Ուսումնասիրության ավարտից հետո և հայցի նախնական ապահովման միջոցներ կիրառելուց հետո անձինք հնարավորություն ունեն
դիրքորոշում ներկայացնելիս ցանկություն հայտնել կնքելու հաշվության համաձայնություն շուրջ երկու գործով ներկայումս ընդանում են նման բանակցություններ եւ չի բացառվում որ մոտ ապագայում այդ գործերի ելքը ավարտվի հաշվության համաձայնության կնքմամբ 247 անձի գույքը օրինական եկամուտներով թե ոչ օրինական ճանապարհով է ձեռք բերվել կպարզի վարչությունը դատախազությունում հսկվող քրեական գործերի տվյալների 1 դատավճռի օպերատիվ հետախուզական միջոցառումներով 3 նյութի հիման վրա սկսված ուսումնասիրությունը շարունակվում է ուսումնասիրության արդյունքների նախնական ամփոփումից հետո իրավասում մարմինը պարտականություն ունի ծանոթելու շահագի գիրանձանց որպեսզի ներկայանան իրավասում մարմին եւ ներկայացնեն իրենց դիրքորոշումը ուսումնասիրության արդյունքների վերաբերյալ ծանոթման վերաբերյալ գոյություն ունի երկու կարգ մի դեպքում անձին ուղարկվում է պատվիրված նամակ որտեղ նշվում են համապատասխան տվյալները ուսումնասիրության իրականացման մասին եւ միևնույն ժամանակ նշվում է որ անձին կարող են ներկայանալ գլխավոր դատախազություն եւ ծանոթանալ ուսումնասիրության նյութերին միևնույն ժամանակ օրենքը պարտականություն է սահմանում որպեսզի իրավասում մարմինը համապատասխան ծանոթումը հրապարակի ազդարար կետեյեմ կայքում հրապարակային ծանոթումների կայքում ապօրինի գույքի որոնումներով վարչությունը 2200 հարցում է ուղարկել պետական տեղական ինքնակառավարման մարմիններին տարբեր կազմակերպությունների ինստիտուտը դրա գործունեությունը ուղղված է ոչ թե ֆիզիկական անձանց դեմ այլ միտված է հենց հայտնաբերելուն ապօրինի ծագում ունեցող գույքը եւ դա տնտեսական շրջանառությունից դուրս հանելուն եւ վերադարձնելու դա օրինական տնտեսական շրջանառություն բազմաթիվ գործերով գտնվում ենք բանակցությունների փուլում այսինքն բանակցում ենք հաշվել կողմի հետ թե ոչ կողմին կարող է զիջվել հայտնաբերվածի ընդհանուր մինչեւ 25% իսկ դա անելու համար մեզ պետք են հստակ ապացույցներ որ անձը ունեցել է որոշակի օրինական եկամուտ որպիսի ապացույցին մենք հասանելիություն ուղղակի որեն չենք ունեցել, այսինքն կողմը զրկված չէ հնարավորությունից մեզ ներկայացնել իր օրինական եկամուտները հավաստող ապացույցներ, եւ դրա արդյունքում մենք հնարավորություն կունենանք գնահատելով այդ ապացույցի օրինականությունը նվազեցնել բռնագանձման ենթակա գումարի չափը։ Վարչության դատախազները 165 հանձնարարություն են ուղարկել տարբեր կազմակերպությունների՝ բարձելու, հաշվելու եւ վերլուծելու եկամուտների չափը, կատարված ծախսերը եւ ձեռք բերված գույքերի արժեքները։ Շուրջ 30 ուսումնասիրություններով դիմել են Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարան, խնդրարկելով ստանալ տեղեկատվություն անձանց բանկային ապահովագրական գաղտնիքների հետ կապված, ինչպես նաև վարկային տեղեկություններ ստանալու նպատակով, որոնցից 30-ն էլ բավարարվել են, եւ հաջորդ քայլը դրանից հետո արդեն գույքի այցի նախնական ապահովման միջոցներ կիրառելու մասին միջնորդության ներկայացումն է։ Ներկայումս ունենք 10 այցի նախնական ապահովման միջոցներ կիրառելու մասին որոշումներ, եւս 10-ը մոտ ապագայում կներկայացնենք։ Ուսումնասիրվող 1-10 գործերով էլ վարչությունը հարցումներ է ուղարկել նաև արտերկիր։ Ենթադրյալ ապօրինի ծագում ունեցող գույքի շուկայական արժեքը պարզելու համար վարչության դատախազները 14 փորձակամություն են նշանակել, 7-ով արդեն եզրակացություն են ստացել։ 10 ուսումնասիրությամբ դատարան են ուղարկվել հայցի նախնական ապահովման միջոցներ կիրառելու մասին միջնորդություններ եւ դատարանը բավարարել է։ Որոշումներն ուղարկվել են հարկադիր կատարման եւ անձանց գույքերի վրա կալանք է դրվել։ Մեր կողմից ներկայացված միջնորդությունների քանակը 11-ն է։ Հուսով ենք շատ շուտով կստանանք նաև դատարանի որոշումը 11-րդ գործի վերաբերյալ։ Դա արվում է նպատակով, որ գույքը որևէ դեպքում չոտարվի, չվնասվի, արժեքը չնվազեցվի։ Նախատեսում են եւս 10 գործով դատարան ներկայացնել հայցի նախնական ապահովման մասին դիմումներ։ Առաջիկայում օրենքում փոփոխություններ են նախատեսվում։ Անդրանիկ ջան, քեզ այստեղ կենտրոնական ապարատում ոնց պայմանավորվեցինք դասակարգման բաժնում աշխատանք ենք առաջարկում։ Սրտովդ Հայրենիքի պաշտպաններն աշխատանքի են անցնում Մաքսային ծառայությունում։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնի տղաներն ակտիվ մասնակցել են պետական եկամուտների կոմիտեի ուսումնական կենտրոնի կազմակերպած դասընթացներին։ Ձեռքբերած նոր գիտելիքներ ստուգելու համար կազմակերպված թեստավորման փուլը Մաքսային գծով հաղթահարել է 5 մասնակից։ Փորձեցինք մաքսիմալ կարճ ժամանակահատվածում մաքսիմալ գիտելիքներ տալ մասնակիցներին։ Թեստավորման արդյունքները բավականին լավն էին, բացի թեստավորումից նաև առանձին անհատապես բոլորի հետ զրուցեցինք էլ, որպեսզի նախկին աշխատանքային փորձը կարողանանք հասկանալ հմտությունները, կրթությունը եւ այլն, որ մաքսիմալ իրենց կարողություններին համահունչ գործ աշխատանք կարողանան
առաջարկել։ Տղաների աշխատավայրը լինելու է յուրաքանչյուրի բնակության վայրից կախված՝ Երևանում, Գոգաբանում եւ Բագրատաշենում։ Մաքսային է ավելի շատ պատկերացնում, որովհետեւ զինվորականին մի քիչ մոտիկ բաներ կա էլի այդ գործի մեջ։ Տեսական մասը արդեն յուրացրել ենք, մնում է գործնական մասը, գործնականն էլ երևի աշխատանքի ժամանակ արդեն ավելի կհմտանանք։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնի հետ դեռևս ամիսներ առաջ ստորագրված հուշագրի շրջանակում զինվորների համար կոմիտեի ուսումնական կենտրոնն անվճար դասընթացներ կազմակերպեց, նախապատրաստելով հարկային և մաքսային ծառայություններում աշխատելուն։ Պեկ մաքսային համակարգում աշխատելու հեռանկարն այսպիսով դասընթացի մասնակիցներից 5-ի համար դարձավ իրականություն։ Սեպտեմբերի 17-ին ժամը 6:10 սահմաններում Երևան Սևան ավտոճանապարհի 32-րդ կիլոմետր հատվածում դեպի Երևան տանող ուղեմասի վրա Toyota Alphard մագնիշի ավտոմեքենան բախվել է զիլ մագնիշի ավտոմեքենային, որի հետևանքով Toyota Alphard-ի վարորդը տեղում մահացել է, իսկ նույն ավտոմեքենայի ուղևորը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է բժշկական կենտրոն։ Դեպքի արդիվ քնչական կոմիտեի կոտայքի մարզային քնչական վարչության Չարենցավանի քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածի 2-րդ մասով։ Կատարվել է ճանապարհատրանսպորտային դեպքի վայրի զննություն, նշանակվել դիակի դատաբժշկական փորձաքննություն։ Նախաքննությունը շարունակվում է։ Ձեռնարկվում են միջոցառումներ պատահարի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Սեպտեմբերի 16-ին Եվրոպոլը եւ Հայաստանը ստորագրեցին ռազմավարական համագործակցության համաձայնագիր, ընդլայնելու համագործակցությունը անդրսահմանային հանցավոր գործունեության դեմ պայքարում։ Համաձայնագիրը երկու գործընկերներին հնարավորություն կտա աշխատել այնպիսի առանցքային ոլորտներում, ինչպիսիք են միգրանտների մաքսանենգությունը, կիբերհանցագործությունը, թմրանյութերի ապօրինի շրջանառությունը, ակտիվների վերականգնումը, փողերի լվացումը, կազմակերպված գույքային հանցագործությունները եւ մարդկանց տրաֆիկ Քինգը։ Համաձայնագիրը երկու կողմերին հնարավորություն կտա փոխանակել ընդհանուր ռազմավարական հետախուզության վերաբերյալ, ինչպես եւ ռազմավարական եւ տեխնիկական օպերատիվ տեղեկություններ բացառության պանձնական տվյալների։ Եվրոպոլ կգործուղվի Հայաստանի Հանրապետության կապի սպա։ Ռազմավարական համագործակցության մասին այս համաձայնագրի ստորագրմամբ ավարտվում են լուրջ եւ կազմակերպված հանցավորության դեմ համատեղ արդյունավետ պայքար, ծավալելու վերաբերյալ հաջող բանակցությունները Հայաստանի եւ Եվրոպոլի միջեւ։ Համաձայնագրի ուժի մեջ մտնելուց հետո համագործակցության այս նոր մակարդակը կարևոր կլինի ինչպես Եվրամիության, այնպես էլ Հայաստանի համար առաջնահերթ համարվող հանցավորության ոլորտներում գործունեություն ծավալելու առումով։ Նշենք, որ Եվրոպոլը հանդիսանում է Եվրոպական Միության իրավապահ համագործակցության գործակալություն, գրասենյակը գտնվում է Հաագայում։ Եվրոպոլը աջակցում է Եվրոպական Միության 27 անդամ երկրների ահաբեկչության, կիբերհանցավորության ու հանցավորության եւ կազմակերպված հանցավորության այլ ծանր ձևերի դեմ պայքարում։ Եվրոպոլն աշխատում է նաև Եվրոպական Միության ոչ անդամ երկրների և միջազգային կազմակերպությունների հետ։ Հայաստանի հետ ստորագրված համաձայնագրի նպատակն է աջակցել Եվրոպական Միության անդամ երկրներին և Հայաստանի Հանրապետությանը երկու և ավելի անդամ պետություններ ընդգրկող ծանր հանցագործությունների կանխարգելման գործում և դրանց դեմ պայքարում, ինչպես և ահաբեկչության ու հանցավորության այնպիսի տեսակների դեմ պայքարում, որոնք վերաբերում են Եվրոպական Միության կողմից իրականացվող քաղաքականությամբ սահմանված ընդհանուր շահերին, մասնավորապես իրավապահ մարմինների միջև տեղեկատվության փոխանակման միջոցով։ Սեպտեմբերի 17-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 252.082 դեպք, որոնցից 235.030-ը առողջացած, 5.101-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 10.766 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 1.639.000 թեստավորում։ Այսպիսով 3 կատարվել է 5.413 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 759 նոր դեպք, ապաքինվել է 614 քաղաքացի արձանագրվել մահվան 26 դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 2 դեպք, երբ պացիենտն ունեցել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 1185 է։
ԱՄՆ-ի բժիշկները ստիպված են ընտրել, թե ումը բուժեն, քանի որ վարակակիների թվի աճով պայմանավորված հիվանդանոցները գերծ անրաբեռնված են։ Այստեղ մեկ օրում հայտնաբերվել է վարակման 1300 նոր դեպք։ Ինտենսիվ թերապիայի բաժանմունք են ընդունվում միայն նրանք, ովքեր ըստ բժիշկների ունեն ապրելու շանս։ Բուժանձնակազմի խնդիր ևս կա, իշխանությունները հիվանդանոց են ընդունում կամավորներին։ Միացյալ Նահանգները վարակակիների թվով աշխարհում շարունակում է առաջատարը մնալ։ Ֆրանսիայում էլ առողջապահության ոլորտի մոտ 3000 աշխատակից է հեռացվել աշխատանքից COVID-19-ի դեմ պատվաստված չլինելու պատճառով։ Օրենք ուժի մեջ էր մտել չորեքշաբթի օրը։ Ըստ օրենքի պատվաստումը պարտադիր բնույթ է կրում երկրի 2.700.000 բնակչի համար, որոնք աշխատում են առողջապահության ոլորտում։ Իշխանությունները վերջնագիր են ներկայացրել բոլոր բուժաշխատողներին կամ պատվաստումներ կամ աշխատանքից ազատում։ Միևնույն ժամանակ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը խոստովանել է, որ սանիտարական պահանջները ի վերջո կարող են մեղմվել այն շրջաններում, որտեղ դեպքերի թիվը կնվազի։ Իտալիան էլ դարձել է եվրոպական առաջին երկիրը, որը տարածել է COVID սերտիֆիկատները աշխատանքի ամբողջ շուկայում։ Այժմ ոչ քաղցարայողները, ոչ մասնավոր հատվածի աշխատակիցները չեն կարող աշխատանքի անցնել առանց այս փաստաթղթի։ Հոկտեմբերի 15-ից գործատուները կկարողանան տուգանել և առանց աշխատավարձի հեռացնել բոլոր նրանց, ովքեր չեն պատվաստվի։ Իսկ աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվն անցել է 227.851.000-ը, վիրուսից մահացել է 4.684.000 մարդ, ապաքինվել է 204.517.000-ից ավելին։ Ունեն Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, Այսօր։